Ես ուղղակի չեմ ուզում հավատամ, որ դուք իմ մասին նման կարծիքին եք։ Այդ նշանակում է, որ ինձ հարազատ տղայիս պետք է հարվածի տակ դնեմ։ Մեզ չի, որ նման բաները քեզ հատուկ չեն։ Ես էլ ինձ մտածում։ Ինեսա, ինչ ա եղել, ինչ ես լացում։ Արսենը իմացել է Էլենի ու Մաքսի մասին։ Վարդան, ինչ ա եղել, ինչ ես ման գալիս։ Պատրճանակ ես։ Ես պատմել եմ Արսենին, Էլենի ու Մաքսի մասին։ Ինչ ես արել։ Հիմա ընդամենը մի բան կարամ անեմ։ Կարամ հեռախոսը փոխանցեմ Մաքսին, որ հրաժեշտ տաս։